ստեղծել եմ մի այլ կոմիտե էներգետիկ անկախության շուրջ Եվրոպայի համար, եւ դիմացը ես Եվրոպայից պահանջում, խնդրում եմ օգնել Հայաստանին ազատվել սատանայից։ Ձեր հետ խոսելուց քանի անգամ ես տերմինն եմ օգտագործել սատանա, որովհետև ես չգիտեմ Նիկոլի հասցեին նորից ինչ ասեմ։ Մարդը եթե Արցախը դատարկում է, նախապես 5 միլիարդ վերցնելով, ամեն անգամ ասում եմ. «Նիկոլ, հələ տես ինչ զրպարտանք եմ այն անում ես քո նկատմամբ»։ Բա մի բերանը բաց ասել, Գրիգորյանը զրպարտում է, ինչ ես լեզու կուլ տալիս։ Հա, որովհետև վերցել ես, չէ, որովհետև դու գիտես, որ մենք տեղյակ ենք, ինչ փաթեթներով է գումարը եկել քո գրպանը, եւ ճամպրուկով, եւ շվեյցարական բանկում, եւ բերանը բաց ես, թե չէ, մենք դա կդնենք սեղանին։ Մենք սպասում ենք։ Հիմա մեր ազգի դժբախտությունը, այո, սատանա Նիկոլն է, որին զոհ են գնացել մեր ազգային հերոսները, ի դեմս նախագահներ Բակո Սահակյան, Արկադի Ղուկասյան, մեր Արայիկը նույնպես հսկայական գործ արել Արցախի համար, Հարությունյան, Դավիթ Իշխանյանի մասին չեմ խոսում, ինչ փառահեղ տղա Լևոն Մնացականյան, վարչապետ Չարնոգորովը, երբ որ ինքը արդարության նախարար էր, առաջի այցը Արցախ մեզ ուղեկցեց ամբողջ օրը գեներալ Լևոն Մնացականյանը եւ մեզ տարավ գիծ, որտեղ սնայպերները կրակում էին, եւ նույնիսկ մի զինվոր վարչապետ Չարնոգորսկուն հրեց դեպի խրամատ, երբ որ գլուխը բարձրացրեց, որ նայի միամտաբար, կրակում են։ Մենք դա չենք մոռանում նման բաները եւ մինչեւ վերջ գնալու ենք։